Ողջույն սիրելի բարեկամներ, սա Մայիս Կարիբյանն է, եւս մեկ անգամ live stream-ով social media ողջունում եմ ձեզ բոլորիդ։ Շնորհակալություն նրանց, ովքեր միշտ հետևում են ինձ, եւ նրանք, ովքեր առաջի անգամ են ինձ ծանոթանալու, ես Մայիս Կարիբյանն եմ։ Իմ մասնագիտությունն է ֆինանսական սերվիսների մեջ արդեն 20 տարուց ավել է, որ աշխատում եմ այդ ինդուստրիայում։ Անհատներին օգնում եմ ես իրենց ֆինանսական հարցերով, թե դա կախված կլինի real estate-ի հետ, insurance-ի հետ, եթե ցանկություն կունենաք այդ հարցերով օգտակար լինեմ ձեզ, անպայման դիմեք ինձ։ Մի փոքր commercial-ից հետո կսկսեմ այսօրվա թեման, մնացեք ինձ հետ։ Շատ բարի, շնորհակալություն, դա մի փոքր commercial էր իմ background-ի մասին, հուսամ սիրեցիք։ Անցնենք առաջ, այսօր հետաքրքիր մի թեմա, որ կազմակերպել եմ, եւ հավատում եմ, որ շատերը կօգտվեն այս ինֆորմացիայից եւ հուսամ, որ այս ինֆորմացիան կբերի դրական ազդեցություն ձեր կյանքի մեջ, եթե իրոք օգտագործեք այն։ Այսօր ես առիթ ունեցա մեր եկեղեցիում եւս նույնպես զրուցել եւ մի փոքր մաս կուզեմ մեջբերում անել մի հատ օրինակ, որ յուրաքանչյուր հայ, կարծում եմ այս խոսքերը լսել է, որը կոչվում է ասողին լսող է պետք։ Եվ ես մի բացահայտում եմ արել, որ դրա հետ համաձայն եմ, բայց մի հատ ուղում եմ ուզում ավելացնել եւ կցանկանամ, որ յուրաքանչյուր հետ փորձեք այսպես մտածել, ոչ թե ասողին լսող է պետք, այլ ես եկել եմ այն համոզման, որ ասողին կատարող է պետք։ Գիտես, լսելը դեռ շատ քիչ է, որպեսզի կարողանանք մեր կյանքերում մենք հասնենք հաջողության կամ մի նպատակի կամ ինչ որ ծրագրել ենք հասնենք այդ ավարտին։ Դրա համար լսել եւ կատարել է պետք։ Այսօր ավելի շատ ուզում եմ խոսալ բացի այն, որ ես շատ վիդեոներ անում եմ ֆինանսների մասին, ժամանակ առ ժամանակ իմ վիդեոները նաև մոտիվացիա ունեցող բովանդակություն ունեն, ինչի որտեվ ես տարիներ առաջ, երբ որ սկսեցի բիզնես աշխարհում աշխատել, իմ մոտիվացիան շատ անգամ գալիս էր նայելով մյուս հաջողված մարդկանց, նրանց, ովքեր արդեն բավականին հաջողություններ ունեն իրենց թե ֆինանսական կյանքում, թե անձնական կյանքում, թե իրենց ընտանիքներում, եւ ես շատ անգամներ ուսումնասիրում եմ իրենց, եւ դա ինձ մոտիվացիա էր տալի, որպեսզի կարողանամ ես ձևակերպել իմ կյանքը։ Բայց գալիս է մի ժամանակ, որ դու պետք է ուրիշներից մոտիվացիա ստանալուց փոխվես ինքդ քեզ մոտիվացնես։ Եվ մի բան, որ ինձ շատ է օգնել, որ ինքս ինձ միշտ մոտիվացնեմ, դա օգտագործել իմ շաբաթը շատ ճիշտ եւ շատ organized եղած եւ շատ հաշվառված ժամերը օգտագործել։ Ինչ նկատի ունեմ։ Գիտեք, յուրաքանչյուրս ունենք 7 օր շաբաթվա մեջ եւ օրը 24 ժամ ունի, եթե 7 անգամ 24 անենք, դա մեզ կտա 168 ժամ, դա բավականին մեծ թիվ է, եթե իրոք ճիշտ ես օգտագործում քո կյանքում, որտեղ եկեք համաձայնենք, որ յուրաքանչյուր մարդ, նա ով հաջողված է համարվում, նա ով միգուցե ձախողված կամ ոչ մեծ արդյունքների հասած, երկու դեպքում էլ այդ երկու անհատներ ունեն նույն ժամանակը։ Աստված ժամանակի առումով հավասարաչափ է բաժանել յուրաքանչյուր, բայց ինչպես ենք մենք օգտագործում մեր ժամանակը, դա է տարբերությունը, թե ինչպիսի արդյունքներ ենք մենք ստեղծում մեր կյանքում։ Եվ ես կուզեմ ասեմ, որ մի բան, որ ինձ շատ է օգնել, որ ամեն կիրակի օր, քանի որ այսօր կիրակ է, որոշեցի այս մասին եւս խոսալ մեկ անգամ, ես անցյալում ունեցել եմ
տարբեր շոուեր այս թեմայի վերաբերյալ, բայց կարծում եմ ժամանակ առ ժամանակ պետք է շոշափենք որոշ նյութեր, որովհետև դրանք իրոք շատ օգտակար են մեր կյանքում։ Ինչպես մենք կարող ենք օգտագործել մեր 168 ժամը մեկ շաբաթվա մեջ։ Ես մի քանի կետեր կներկայացնեմ, բայց մինչև այդ ուզեմ առիթից օգտվել, այս վերջերս դուրս եկավ իմ երկու աղջիկների եւ իմ լավ ընկերոջ շատ հարգված հոգեվոր դաշտում իմ լավ ընկեր Խաչատուր Չոբյանյանի եւ իր տղայի երգը, որ այսպես թիմային աշխատանքի միջոցով մենք ձայնագրել ենք որոշ մասը Հայաստանում, որոշ մասը եղել է Ռուսաստանում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ուզեմ առիթից օգտվելով ցույց տալ այդ վիդեոն եւ եթե գնաք Խաչատուր Չոբյանյան YouTube ալիք, այնտեղ կտեսնեք վիդեոն։ Ուզում եմ ձեր հետ կիսվել այդ վիդեոն։ Շատ բարի, հուսամ սիրեցիք այդ հետաքրքիր կլիպը եւ եթե սիրել եք անպայման տարածեք եւ փորձեք ձեր էջերում էլ
մարդիկ տեսնեն եւ վայելեն այդ հիանալի կատարումը։ 4 ամսվա աշխատանք էր դա, ուսամ սիրեցիք։ Շարունակենք այսօրվա թեման, նրանք ովքեր ինձ միացան առաջի անգամ, սա Մայիս Կարիբյանն է, ձեր insurance-ի եւ real estate-ի հետ կապված հարցերում խնդրում եմ դիմեք ինձ եւ ես մեծ սիրով օգտակար կլինեմ ձեզ։ Շարունակենք, այսօր խոսում եմ, թե ինչպես օգտագործել մեր ժամանակը մեկ շաբաթվա ընթացքում։ Շատ կարևոր է նշել, որ շաբաթը պետք է գրանցես յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր ժամ, ինչով է զբաղվելու, ինչպիսի ծրագրեր կա, որ պետք է իր ավարտին հասցնել։ Շատ մարդիկ ինչի չեն հասնում հաջողության, որտեղ ունեն այս բնավորության գիծը, այսօրվա գործը գցում են վաղվա վրա, այս շաբաթվա գործը գցում են մի շաբաթվա վրա, սիրելիներս, երբեք այդ ստայլով չես կարող դու ստեղծել յուրահատուկ կյանք, օրինակ լինել եւ կարողանալ քո կյանքում շատ բաների հասնել։ Պետք է լինել organized, պետք է լինել կազմակերպված եւ պետք է հասցնել յուրաքանչյուր գործ, եթե այս շաբաթվա մեջ է իր ավարտին, չթողնենք հավաքվի իրար վրա։ Ես ինչ եմ անում։ Ես իմ կալենդարը երկու մասի եմ բաժանում։ Առաջինը ունեմ իմ default calendar-ը, անգլերեն ասած, դա նշանակում է յուրաքանչյուր շաբաթվա օր այդ ժամին այդ բանն է կրկնվում իմ կալենդարի մեջ։ Օրինակի համար այսօր կիրակի էր, ժամը 2-ից 4 ես գնում եմ եկեղեցի։ Եթե կիրակի օրերը հանդիպում կամ մեկ ուզում եք ինձ մեր տուն, կամ մեր հետ հանդիպի, կամ իմ հետ, կամ իմ ընտանիքի հետ, ես միշտ ասում եմ մինչև 2-ը կամ 2-ից հետո, կամ եթե բիզնեսի ժամերի մեջ է, ամեն երկշաբթի, չորեքշաբթի եւ ուրբաթ օրերը հիմնականում լինում են իմ զանգերի օրերը, որ երեկոյան ես կապվում եմ իմ հաճախորդների հետ, օրինակ 6-ից 8-ը։ Եթե իմ ընկերը ինձ զանգ է տալիս եւ ասում է Մայիս հանդիպենք, միգուցե իրար հետ դիներ անենք կամ չգիտեմ քաֆի գնանք, եւ եթե ինքը ասեց ժամը 6-ին, ես միանգամից ասում եմ կնես չեմ կարող։ Եվ շատերը ինձ հետ աշխատելով արդեն գիտեն, որ ես միշտ իմ կալենդարին նայում եմ մինչև պատասխան տալը։ Մինչև 6-ը կհանդիպեմ կամ 8-ից հետո այդ օրը։ Ինչի համար է դա կարևոր, որտեղ եթե դու ունենում ես քո ամեն շաբաթվա այդ գծած ծրագիրը կրկնվող, դրա մեջ ես ամեն շաբաթ կրկնում եմ այն կարևոր բաները, որ պետք է ամեն շաբաթ անեմ։ Նույնը իմ մարզվելու ժամերը, երկշաբթից ուրբաթ առավոտյան 6:30-ից 8:30 ես մարզվում եմ։ Եվ դա ինչ է լինում, դա ինձ մոտ ստեղծում է մեծ դիսցիպլինա։ Դիսցիպլինան այսօր շատ կարևոր մի բան է, ցավոք սրտի շատ մարդիկ դրա մեջ կախում են բավականին մեծ տոկոսային հարաբերությամբ, ես կասեի 80% մարդկանց չունեն դիսցիպլինա, ինչ որ անում են կիսատ բրատ, երբեք չեն հասցնում իրենց ավարտին։ Դրա համար մարդկանց մեծ մասը չեն կարողանում հաջողվել իրենց կյանքերում։ Եվ երբ որ ասում եմ հաջողվել, միայն մի մտածեք դա ֆինանսների հետ կապ ունի, դա կապ ունի ընդհանրապես հաջողված եմ համարում այն մարդը, որ ինքը բալանսավորված է ապրում, հետևում է իր հավատքի կյանքին, ընտանիքին, ֆինանսներին, առողջությանը եւ դրանց մեջ լավագույն աստիճանի է հասցնում եւ լավ օրինակ է լինում թե իր համար, թե մյուսների համար։ Մյուս բանը, որ կասեի, միշտ քնելուց առաջ անպայման գրանցում եմ մյուս օրվա իմ անելիքները, զանգերը, հանդիպումները։ Շատ անգամներ ես confirmation եմ անում, այսինքն կապնում եմ անհատների հետ, ասում եմ վաղ այս ժամին մենք հանդիպում ենք, ամեն ճիշտ։ Եթե իմ հանդիպումը նախորդ ես կարողանամ ճշտեմ եւ եթե օրինակի համար այդ անհատի հետ ում հետ պետք է հանդիպեմ չի կարող հանդիպել, ես նախորդ այդ ժամը փոխարինեմ ուրիշ մի հանդիպմամբ, որը հետ է տանում ինձ այս ասացին ժամանակը ծախու առեք։ Դա նաեւ Աստվածաշնչի մեջ է գրած։ Մեր ժամանակը հաշված է, դրա համար պետք է ճիշտ օգտագործենք։ Ուրիշ ինչ կավելացնեմ։ Նաև կուզեի, որ յուրաքանչյուրդ ունենաք սովորություն, այստեղ ես ունեմ մի հատ գիրք այս պահին, սա կարդում եմ, տարբեր գրքեր եմ կարդում, բայց օրինակի անուն չեմ դա օրինակ տալիս։ Շատ անգամներ մենք ունենում ենք հանդիպումներ, որտեղ միգուցե կես ժամ, միգուցե մի ժամ, միգուցե 15 րոպե պետք է սպասենք կամ չգիտեմ։ Այդ ընթացքում էլ ես օգտագործում եմ իմ ժամանակը, իմ լապտոպը իմ հետ է կամ գործ կանեմ կամ գիրք կարդամ, մի բանով կլցնեմ իմ ժամանակը
օգտավետ դարձնելով։ Մի սպասեք, մարդիկ, երբ որ ամեն ժամը չի անցնում, մի ժամ ասպես սպասում են, ինչ ես անում այդ մի ժամ, այսօր փառք Աստծո, այնքան տեխնոլոգին զարգացած է, այնքան լավ բաներ կարող ես անել այդ սպասելու ընթացքում, զարգացնես քեզ լավ վիդեոներ նայելով, լավ բան կարդալով, ինքնակրթությամբ զբաղվելով։ Մյուս բանը, ինչքան ժամանակ է մեզանից ստանում մեքենա վարելը, այդ ընթացքում էլ դու օգտվիր լավ ինֆորմացիայից եւ գիտելիքներդ զարգացրու։ Ասացից միտքը ինչ է, 168 ժամ մի շաբաթվա մեջ։ Եթե վերցնենք օրինակի համար 7 ժամը անհատը քնի, դա 49 ժամ է անում, 168-ից անենք 49 կանի 119 ժամ։ Դրանից հանենք մոտավորապես 40 ժամ, որը յուրաքանչյուր մարդ աշխատում է տակը մնաց 79 ժամ։ Դրանից հանենք օրինակի համար 10 ժամ անձնական մեր հոգսերը տանելու համար, հանենք մյուս 10 ժամը ավտոմեքենա վարելու համար։ Յուրաքանչյուր average մարդ շաբաթը 40-ից 50 ժամ ունի էքստրա։ Հարց, ինչով ես զբաղվում։ Լսել եք այս ասածը, ժամանակ չունեմ, չեմ հասցնում, այդպիսի բան չկա։ Յուրաքանչյուրս ունենք նույն չափի ժամանակ, եկեք խելացի օգտագործենք մեր ժամանակը և կտեսնենք մեր կյանքի արդյունքները կփոխվեն։ Շնորհակալություն բոլորիցդ, եթե սիրեցիք վիդեոն անպայման կոմենտներ, հարցեր ունեք գրեք ինձ և տարածեք ձեր էջերով։ Սա Մայիս Կարիբյանն էր, մնացեք խաղաղությամբ և մի մոռացեք, ամեն կիրակի գնացեք եկեղեցի, եթե Աստծուն հավատում եք, շնորհակալություն հայտնեք, որ Աստված ձեզ ավելի օրհնի։ Կհանդիպենք մյուս անգամ, ստեսություն բոլորիդ։